Pe aici, քաղաքից դուրս կրկին աշխատում ենք, գիտեք, Լոս Անջելեսում օրերս փոքրիկ քայլարշավ տեղի ունեցա, որտեղ տասնյակ հայ երիտասարդներ, հիմնականում ձեզ քաչ հայտնի ուժերից, վանկարկում էին, որ Արցախը վաճառված է, Արցախը Հայաստան է, եւ պետք է մենք տեր կանգնենք մեր հայրենիքին։ Ինչ խոսք, հրաշալի լոզունգ է, բայց այս պատմության մեջ ամենաշատը ես խղճում եմ հենց այդ երեխաներին, պատանիներին, քանզի ինքս գիտեք, աշխատում եմ երեխաների հետ ու շատ լավ գիտակցում եմ, թե ինչ հեշտությամբ կարելի է երեխաներին մանիպուլացնել, օգտագործել նրանց, իդեպ նրանց ազնիվ նպատակները օգտագործել շահադիտական նպատակներով, եւ ինչպես կարելի հասնել ցանկալի արդյունքի, եթե իհարկե դու ամբարո կերպար ես։ Իհարկե, հաշվի առնելով Արցախում ստեղծված իրավիճակը եւ վերջին 3 տարիների զարգացումները, եկեք խոստովանենք, որ բարդ է խոսել Արցախից առանց պաթոսի ու ռազմահայրենասիրական ոգու հրապարակային ցուցադրմամբ, որովհետեւ ցանկացած այլ դիտարկում պարզապես դատապարտված է հալածանքի ու ֆեյքազավրդերի գրոհի, որին ենթարկվեցի քիչ առաջ։ Այնուամենայնիվ, մի կողմ ննելով մտավախություններս, հիմա առաջարկում եմ մեկնաբանել ստեղծված իրավիճակը։ Նախ Facebook-ում հարցադրում արեցի Լոս Անջելեսի փողոց դուրս եկած երեխաներից կամ պատանիներից, Արցախ պահանջող, հա, այդ ժողովրդից ու դրանց ծնողներից քանի տոկոսն է եղել հենց Արցախում։ Հարցը պրովոկացիոն չէ, բայց եւ այնուամենայնիվ ոմանք վրա տվեցին։ Ես չեմ կարողանում ընդհանրապես հասկանալ, թե հայրենիք ոնց են պահում հերվից։ Եվ գիտեք, արդյոք մեկ երկիր, որը ոչ թե տեղի բնակիչների, այլ դրսում ապրող ուժերից հասումով է պահվում։ Դուրսը կամ մեր ասած սփյուրքը կարող է օգնել եւ օգնել է, կարող է աջակցել եւ աջակցել է, կարող է ֆինանսավորել եւ ֆինանսավորել է, բայց պաշտպանել կարող է արդյոք։ Ես քեզ կասկածում եմ։ Ընդհանրապես հողը նրանն է, ով ապրում է հողի վրա, արարում է, շենացնում է եւ իր երեխաների կյանքը կապում է հողի հետ։ Ասեմ ավելին, այս սուտի պահանջատերներին Գլենդելի այգիներից մեկում դպրոցական ծրագրի դեմ ցույցի ժամանակ գեյերը տպեցին բարից բուն եւ լայն իմաստով։ Գրառմանս հակադարձելով շատերը ասում են, ինչա, որ չենք ապրում կամ չենք եղել Արցախում, չեն կարող պահանջել։ Ժողովուրդ ջան, ազատ երկիր է, պահանջեք ինչ ուզում եք, բայց հարցը պահանջելու մեջ չէ։ Այ եթե 30 տարի մենք ոչ թե ցերեկները փողոցներում գորայինք, այլ գիշերները տանը ու բնակչության թիվը աճացնեինք, դուք, հարգելի բարեկամներ, ոչ թե գայիք հանձնվեիք ու փախստականների սուտ-սուտ քեյսերով մի երկու կոպեկ փող ավել ստանայիք ու ձեր երեխաներին բանակից փախցնելով գայիք էստեղ, այլ մնայիք երկրում, գործ դնեիք, հարկատու դառնայիք, երեխաների ու ձեր սերունդների կյանքն ու ապագան հայրենիքի հետ կապեիք, ես վստահ եմ, որ պատմությունը բոլորովին այլ ուղով կգնար։ Հիմա ձեզնից շատերը այդ նույն հարցերը ինձ կարան տան, ասեն, Ռաֆայել, դու գնացել ես իրանց մասին, բայց դու էլ ես այդ վիճակում։ Այո, համաձայն եմ, ես ծնվել ու մեծացել եմ օտար ափերում, կյանքիս կեսից ավելին ապրում եմ օտար ափերում, սովորել եմ, աշխատել եմ ու հարկատու եմ հիմնականում օտար ափերում, դրա համար ձեր ցավը տանեմ, հայրենիքի մարտում կյանք տված զինվորի մասին ես չեմ խոսում, հասկանում եք, արարքները ես չեմ մեկնաբանում, գնահատականներ կռվի ես չեմ տալիս, որովհետև մի քիչ ամոթ գոնե ունեմ, ով եմ ես, որ հանուն հայրենիքի ընկած զինվորի մասին խոսեմ, ես սենց եմ դիտարկում, ով եմ ես, տաքուկ նստեմ գլասե խմեմ, վեգասները գնամ ֆրֆրամ, Արցախն իմ հայրենիքն է գորամ գլենդելու, ո՞ ես հիմար չեմ, հայրենիքը տա, հարցադրում եմ անում, հայրենիքը տա եղբայր, գնասեն քվեկալ պաշտպանի, Լոսում ի՞նչ ես գորում հայրենիք, ցավը տանեմ, այդ նույն հարցադրում եմ անում, Վիլշերի վրա թաղեմ Նիկոլին, ի՞նչ ես գորում եղբայր, նույնն էլ այդ երեխեքին եմ ասում, ովքեր որոշ ուժերի թելադրանքով, բացառապես քաղաքական ամբիցիաներով Հոլիվուդում Արցախ են պահանջում հայերենով, անգլերենով, չէ, հայերենով։ Բալի ջան, հայրիկիդ վերցրա, գնա սահման։ Ռենջեր, եղբայր, ծախի,
փողը ուղարկի զինվորին, հաշվանդամին, զինվորի տուն, բանակին, դու ու քո սերունդները կյանքը կապել են օտար երկրի հետ, եղբայր, քո երեխեն հայերեն չի խոսալու, դու չես խոսում հայերեն, քո թոռը կամ ծորը ասելու է «My grandfather was Armenian»։ Մենակ ավտոյի վրա դրոշակ խփելով չէ։ Ում երեխայի կյանքի գնով եք դուք պահանջում հիմա Լոս Անջելեսում կռիվ։ Դուք չեք գիտակցում, թե ձեր լավ զգալու համար քանի կյանք եք ուզում խեղեք։ Էլ եմ ասում, ձեր լավ զգալու, դուք չեք գնալու, դուք չեք ապրելու, դուք ակի ուզում եք ձեզ լավ զգաք Լոսում։ Օգտակար բան եք ուզում անել, այն նույն Հոլիվուդում, CNN-ի շենքի դիմաց, ձեր ընտիր անգլերենով պահանջեք արդար լուսաբանում, դիտորդներ պահանջեք, այդ ձեր հայ դատին ասեք, թող մի երկու կոպեկ եթերաժամ առնի ու աշխարհին ցույց տա, ինչ ա կատարվում Արցախում։ Նավասարդյան խաղեր եք կազմակերպում, չէ, այդ փողերից մի քանի կոպեկ տվեք, CNN-ից եթեր առեք ու ցույց տվեք, թելադրեք, թե ինչ պիտի անի, ինչ պիտի խոսա CNN-ը, ոնց որ Ադրբեջանն է անում։ Հա, փող չունեք, փող չունեք, բա որ ասում եմ, սաղաց սուտ եք դուք, վերից վար, ներկայից անցյալ, սաղաց սուտ եք, մտածեք։